Երկնեց երկին և երկիր, երկնեց և ծով ծիրանի, այո, երկնեց մայր հողը, և ալեբախումների մեջ գտնվող երկիրը պատմության չարանենք անվին հակադարձ լույս աշխարհ բերեց իր Վազգեն որդուն, արդյոք նախախնամության խորհուրդն էր, թե առեղծվածային մի ուշտ իրական, որ օրհասական այդ պահին ծնունդ առավ հերոս ազգի հայ զավակ, ով առաջնորդեց մի ողջ ժողովրդի, ով անցյալի դյուցազնաշունչ գաղափարների կրողը եղավ և սերնացանի պես պահ տվեց դրանք իր մարտիկների ոգիներում։ Մեր հերոսը աշխարհ եկավ, որպիսի վերստին պատգամեր դարերից եկած, դարեր գնացող հայոց գոյի չարենցյան հորդորը, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Սրտում կրելով վաղվա զորեղ Հայաստանի տեսլականը, Վազգենը իր ստեղծագործ ոգում ներհյուսեց բազում երազներ, որոնց իրագործմանը ներդրեց իր ողջ կյանքն ու հոգին։ Հայացքը հառած Մասյաց լուսեղ գագաթներին, քաջ հայորդին կերտեց մի ողջ ազգի կենսագրություն, իր հոգու թաքուն ծալքերում բոցավառելով Հայաստանը միասնական և զորեղ տեսնելու հավատը, հավատ, որ հետզհետե փոթորկվելով վերաճեց նպատակի, որքան հույզեր և ապրումներ էին ալեկոծվում հայոց բոցաշունչ զավակի կրծքում, երբ խոսքը վերաբերում էր Ղարաբաղյան խնդրին։ Նա կարծես հզորանում էր, աչքերում հուրհրում էր գոյապայքարի ոգին, մարտատենչ և պատկառաստու։ Ղարաբաղը մորս կանչն է, ինձ է կանչում հույսով տրտում, Ղարաբաղը իմ կակաչն է, կարմիր, բայց սև ունի սրտում, սևը կանցնի, շուտով կասեն, հայոց արևն ունի սրտում, կակաչի էլ սևն են ցրում, հայ արծիվներն Հայաստանի։ Հայոց հող ու ջրի հարազատ զավակն էիր, Վազգեն, որ ծնվեցիր ճիշտ ժամանակին և ժամանակից առաջ ընկար։ Հերոսացի մայր հողի անարատ գրկում պապերիդ չիրականացած երազների իրական երազը դարձար սպարապետ, հայոց առաջնորդ, որ պիտամբարեիր մի ողջ հայության և հանուր կյանքի արշալույս դառնայիր, դեռ գաղափարներ ունեիր անկատար, պատմության անիվը ճիշտ հունով շրջել, բեկել դարավոր անուրջը մահվան և հայ ուղին փառքով պսակել, ու խորհում էիր, վիճում ինքդ քեզ հետ, ըմբոստանում քո դեմ, փորձում սեփական անձիդ մեջ գտնել պատճառը ազգի տան միաբանության և ճակատագրի հեգնանքին ընդդեմ քայլում էիր առաջ, մաքրագործում էիր կերպարը հայի, մարդու ու հավատում էիր դու, քո մեջ ստեղծած, քո հոգու խորքում մեղքերից զտված և աստվածացած ադամորդու վեհ, վսեմ կերպարին, քեզ էիր հավատում ու քեզանով էիր դատում բոլորին, սակայն հայոց հողը իզորու չեղավ ուսերին պահել Վազգենյան մեծությունը, մեծություն, որ դարեր շարունակ արմատներ պիտ ձգի սերունդների ոգիներում, կամուրջ պիտ դառնա հերոսականի և բարու համար պայքարի միջև։ Քո պատգամները, որպես առողջ սերմեր, գալիքի լուսավոր հերկերում դեռ հասուն պտուղներ պետք է տան, գաղափարի մարտիկ, և քո մայրիկի ամեն կաթիլ արտասուքը պիտ սրբագործվի ոգու փորձությամբ ամրացած մարդու կատարած գործով։ Դու և զինվոր, և զորավար, դու վարչապետ և նախարար, դու մեզ համար մի մասիս սար, դու պիտի ապրես երկար, երկար։ Մենք երիտասարդությանը պիտի հերոսաբար դաստիարակենք հիմա, ոգի տանք նրանցը, հայրենիքը սիրելու, պահպանելու, հայրենիքին նվիրվելու ոգի պիտի տանք։ Վազգենս ասում էր, տղան պիտի հենց փոքր հասակից դաստիարակվի այդպես հզոր, պինդ, ամուր, հայրենասեր, չընկրկող, կամքի ուժով, ասեց պիտի անի, իր ասած գործը, ասեց արավ, այդպիսին էր Վազգենս։ Այո, Վազգենի տեսակը անհատականություն էր, որ հուսով և հավատի կամուրջ դարձավ սերունդների միջև,
Մարմնավոր ոգի եղավ մեր կորած արժեքների, հուր դարձավ եւ իր շողարձակած ցոլքերով հավերժի ճամփան լուսավորեց։ Ու թեև այսօր մարել են աչքից շողերն անապակ, ու էլ չեն նայում Արարատի վեհ ու սեկ բարձունքին, մեր հոգում թևածում է սուրբ, ազնիվ մի հավատ, քո գոյի հանդեպ, գաղափարներիդ անպարտելիության, դավանանքիդ մեծության, որ հայրենիք է կոչվում։ Իմ մայր ժողովուրդ, քո վազգենն եմ ես, իմ մայր ժողովուրդ, դժվար պայքարից զինվոր զորավար վազգեն որդիդ եմ, իմ մայր ժողովուրդ, դժվար պայքարիդ երդվյալ մահապարտ, օծյալ զորավար վազգեն զինվորդ եմ, համայն հայության ավիշ արյունից, հույս ու հավատից ես անթեղվելով, դարձա մեծ բանակ, հզոր, անարիք, երկիրը պահող, պահող պաշտպանող մշտարթուն պահակ, ազգային բանակ, ժամն է մոտենում հայոց մեծ դատի, նայեք, տեսնում եք վրեժը ժայթքում Արարատներից, ու մեծ Արարչի ամենափրկիչ լույս շողն է մաղվում հայ ազգի վրա, խարդախ աշխարհին դեմ դիմաց կանգնած, անվախ անվարան համարձակ ապրեք, հայոց աշխարհի սիրասուն տատեր, մայրեր ու քույրեր, բաց աչքով նայեք այս ծնվող դարին, հայոց աշխարհի քաջածին պապեր, հայրեր, եղբայրներ, եւ մի վախեցեք, թև-թևի տված, իրար թիկունքված, սիրով միաբան համարձակ ապրեք, աշխարհի հայեր։ Այս երկիրը բարերով սիրվող երկիր չէ, նաև հեռադիտակով դիտվող երկիր չէ, քարի ետևում քար կա, մշուշի ետևում մշուշ։ Այս երկրի սահմանները գծվում են արյամբ ու ամրանում քրտինքով։ Միջազգային գեղեցիկ ու հարթ նշանառության օրենքները դիպչում են մեր քարերին ու ցավոծրիվ լինում։ Վազգեն Սարգսյան։ Արարատի ձեր կատարի, դար է եկել վարկյանի պես ու անցել, անհուն թվով կայծակների սուրն է բեկվել ադամանդին ու անցել, մահախուճապ սերունդների աչքն է դիպել լույս գագաթին ու անցել, հերթը հիմա քոնն է, մի պահ դու էլ նայիր սեկ ճակատին ու անցիր։ Եվ դու էլ անցար, մեր քաչ սպարապետ, ետևիցդ թողնելով մի լուսավոր ուղեցիր, որով դեռ շատ սերունդներ են անցնելու, և երկնահաս Արարատի բարձունքից պիտ նայես նրանց հավերժ երթին ու խորհես աշխարհի գործը, թեև հաճախ արևը խավարում է, բայց խավարին միշտ էլ հաջորդում է լույսը, կենսատու այն աղբյուրը, որ հար հավիտենական է։